Բարև ձեզ, մեդիա կենտրոնը այսօր հյուրընկալել է աջակցենք սահմանամերձ բնակավայրերին քաղաքացիական նախաձեռնության անդամներին, ովքեր կներկայացնեն թե մասնավորապես Տամբուշի մարզի սահմանամերձ բնակավայրերում ինչ խնդիրներ կան։ Քաղաքացիական նախաձեռնության անդամները եղել են Տամբուշի մարզի մի շարք բնակավայրերում, վերհանել այն խնդիրները, որոնք հրատապ լուծում են պահանջում, նախ լսենք թե որոնք են այդ խնդիրները եւ կոնկրետ որ բնակավայրերում, հետո փորձենք ճշտել թե կոնկրետ ինչ առաջարկ են իրենք անում, ինչ առաջարկներ են ներկայացնելու իշխանություններին, կառավարության ներկայացուցիչներին, գերատեսչության ղեկավարներին։ Խնդրեմ։ Մինչ այդ նաև ասեմ, որ այսօրվա հանդիպման մասնակիցները, նախաձեռնության անդամները ներկայացված են, այսինքն դուք կտեսնեք նաև նրանց առնազգալները, հարցեր ունենալու դեպքում կոնկրետ նշեք, թե ում եք ուղում կոնկրետ հարցը։ Խնդրեմ։ Բարև ձեզ, նախ մի երկու խոսքով ներկայացնենք, թե ինչ նախաձեռնությունը, ոնց է ձևավորվել։ Բոլորին հայտնի է, բոլորս էլ գիտենք, որ մեկ ամիս առաջ բավականին լուրջ լարվածություն էր տիրում սահմանում ողջ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, Տավուշի մարզից սկսած Արցախով վերջացրած, ու դա բավականին լուրջ մտահոգությունների տեղիք տվեց մարդկանց մոտ, ու ավելի մտահոգ, ավելի ակտիվ քաղաքացիները սկսեցին տարբեր ձևերով արձագանքել, մոբիլիզացիա կարծես տեղի ունեցավ։ Այս նախաձեռնությունը դրա արդյունքներից մեկն է։ Նախաձեռնությունը կարելի ասել նոր է ձևավորվել մի ամսվա մեջ, ու որոշեցինք պարզել, թե կոնկրետ ինչ խնդիրներ կա սահմանամերձ բնակավայրերում, քանի որ պետությունը ամուր է իր սահմաններով, դա բոլորս էլ գիտենք, ու այդ նպատակով նախաձեռնությունը որոշեց գնալ և տեղում ծանոթանալ, ինչ խնդիրներ կան։ Կոնկրետ Տավուշի մարզը ընտրվեց, որովհետև այնտեղ բավականին լուրջ խնդիրներ կան, բայց միջև աչքովը չես տեսնում, չես կարող այդ խնդիրները արձանագրել ու դրանց մասին բացահայտել, որոշեցին գնալ կոնկրետ տեղեր, կոնկրետ գյուղեր ու զրուցել բնակիչների հետ։ Խնդիրները բավականին շատ են, ընկերներս հիմա կներկայացնեն ավելի մանրամասն խնդիրների մասին։ Խնդրեմ, միացրեք խոսափողը, որպեսզի։ Ուրեմն Տավուշի մարզում գտնվելու ժամանակահատվածում նախ մեր նպատակներ առաջին հերթին գնալ, ինչ որ աջակցություն ցուցաբերել են տեղ, քանի որ քաղաքացիներս այնքան չեն կարողանում, հա, առավել մեծ աջակցություն ցուցաբերել, ընդամենը փոքրիկ ինչ որ մեր նվիրատվություններով եւ մի քանի հասարակական կազմակերպություններ կամ հանատներ միացան եւ գրենական պիտույտներ նվիրեցին ու խաղալիքներ մանկապարտեզին, սակայն շատ ցավալի էր, երբ որ գնացինք հասանք այնտեղ ու տեսանք բնավ դրա կարիքը չկար։ Այսինքն, եթե երեխան չի կարող գնալ մանկապարտեզ կամ դպրոց, ինչին է պետք իր գրենական պիտույքը, ու երեխան վախենում է տանից դուրս գալու։ Այսինքն, սա մի խնդիր էր, որ մենք այո տանում ենք, մտածելով իրենց օգնելու ենք դրանով, ինչ որ ձևով թեթևացնենք խնդիրը, սակայն տանում ենք ու ավելի մեծ խնդիր ենք առաջացնում, ու հոգս, երբ որ ծնողը վերցնում է դա ու հասկանում է, որ ինչ պիտի անի ինքը, եթե չի կարող պաշտպանված չի երեխային ուղարկել դպրոց ու ստիպված է լքել ուղակի գյուղը։ Նմանատիպ խնդիրներ առաջացան, ինչը պատճառ դարձավ մենք բարձրաձայնենք այս խնդիրները, որոնք ուղղակի բազմազան են, չկա ընդհանրապես աշխատատեղեր գյուղերում, չկան ոչ մի եկամտային աղբյուրներ։ Եթե կրակադաշտում է գտնվում գյուղը, բնականաբար մեծ հեկտարներով հողատարածքները չեն էլ մշակվում, մշակելու դեպքում էլ վտանգը չափազանց մեծ է, որ կարող է մի օր դառնա դա կրակի բաժին, անգամ գյուղում չկա հրշեջ մեքենաներ, որպեսզի արագ որևէ խնդիրների լուծում լինի։ Արդեն կա մի գյուղում, ընդհանրապես Մովսես գյուղում կա, այո, բայց հենց ճանապարհին մենք երբ որ գնացինք Նորաշեն գյուղի անտառներում մեծ հրդեհեր բռնված, ու գյուղացիները ուղղակի անտարբեր կանգնացնում են, քանի որ ոչինչ անել չեն կարող։ Այսինքն, մեկ գյուղում եղածը բավականին իրարից հեռու գյուղերը դեռ չի նշանակում, որ դա խնդիր է լուծված տարածքային, այսինքն սա մասնակի լուծում է, որը որ ոչ մի կերպ խնդիրը վերջացնելու վտանգը չի սպառված։
Հաջորդ խնդիրը, որը որ տեսանք մանկապարտեզների եւ դպրոցների վիճակներն էին։ Մինչ այդ մենք նախարարություն, քանի որ արդեն կապի մեջ էինք, նամակ էինք հղել կրթության եւ գիտության նախարարությանը, խնդրանքով, որ ավակ դպրոցներում պահեստային սեղանաթոռները ուղարկվի ոչ թե նոր, այլ կոնկրետ պահեստային, քանի որ ավակները այլևս կարիքը չունեն տարական դասարանների սեղանաթոռների, մասնակի լուծում տան այդ խնդրին եւ ուղարկեն մարզի խնդիրները լուծելու սահմանամերձ բնակավայրեր, սակայն կրթության նախարարությունից մենք ստացանք մի պատասխան, որ կրթության որակ եւ համապատասխանություն վարկային ինչ-որ ծրագիր է արվում, որի շրջանակում նախատեսվում է ավակ դպրոցները Երևան քաղաքի կահավորել, եթե մնա ինչ-որ գումարներ կամ եթե հնարավոր լինի նոր այլ ընտրանկային տարբերակով։ Անգամ կրթության նախարարությունը լուրջ չվերաբերվեցին խնդրին, եւ մենք ցավով պիտի նշենք, որ դպրոցներ կային, որ 70-ական թվականներից տարված աթոռներով ու սեղաններով էին, մինչ օրս այդ երեխաները գնում դասի եւ մի քանի անգամ վերանորոգված, այսինքն տնօրենը ոչ մի հնար չունի, մի քանի անգամ դա կպցնում է, ահավակում է, որպեսզի շարունակի ինչ որ ձևով երեխաների ուսուցումը կազմակերպել։ Հաջորդ խնդիրը, որը որ առկա էր, մի մարզում, մի տարածքում, մի տարածաշրջանում, որտեղ չկա ընդհանրապես աշխատանք կամ եկամուտային աղբյուր, այս տարածքում անգամ վերացած չէր դասագրքերի վաճառքը, այսինքն չորրորդից բարձր դասարանի երեխաները նորից վճարում էին դասագրքերի համար, ինչ ուղղակի աբսուրդ էր։ Այսինքն, եթե մարդը չունի եկամտային ֆինանսական որևէ աղբյուր, ինչպես կարելի է իրենից վերցնել գումար դասագրքի համար, կրթությունը կազմակերպելու համար։ Հլը մենք պիտի խրախուսենք, որ այդ երեխան չվախենա ու գնա դպրոց, ինչ մնաց իրենից մի հատ էլ գումար վերցնենք, այսինքն նորից մենք գնում ենք դեպի նրան, որ դատարկվի գյուղերը։ Հաջորդ խնդիրը, որը որ տեսանք, երևի թե մեր հաշվապահը ներկայացնի, քանի որ ֆինանսական խնդիրներին է առավել ուղված եւ առավել կոռեկտ կլինի մասնագիտական մոտեցումը, խնդրում եմ այդ ներկայացրեք։ Ես շարունակելով Սոֆիայի խոսքը, որ ասում է դատարկվելու են գյուղերը, դատարկվելու պատճառներից հիմնականը կարող է լինել նաև ֆինանսական խնդիրները։ Եկեք այսօր այսպես նայենք հարցին, գյուղերում աշխատատեղերը դրանք դպրոցներն են եւ մանկապարտեզները հիմնականում։ Եթե մենք ունենք այնտեղ խնդիրներ, ուսուցիչը այսօր ոչ միայն դասավանդում է, մեր ապագա, վստահաբար կարող եմ ասել, մեր ապագա պետական գործիչներին, այրերին, որտեղ այնտեղ մեծացող յուրաքանչյուր բալիկ այսօր արժանի է կոչվելու հերոս եւ լինելու մեր ապագա ղեկավարները, այդ ուսուցիչները դաստիարակում են այդպիսի ոգով երեխաներ, դրանից բացի նրանք նաև, եթե հարկ լինի, թշնամի սահմանն անցնի, նրանք գրչից բացի նաև վերցնելու են զենք, զենքով եւ իրենց կյանքով պաշտպանելու են մեր երկիրը։ Այս պարագայում մեր ուսուցիչները անում են երկու մեծ աշխատանք. պաշտպանում են մեր հայրենիքի սահմանները եւ որի շնորհիվ մենք Երևանում այսօր ապահով կարող ենք հանգիստ ապրել այդ սահմանամերձ մեր բնակավայրի ուսուցիչների եւ դաստիարակների շնորհիվ։ Ինչ է այնտեղ տեղի ունենում, չկա ոչ մի առանձնահատուկ վերաբերմունք, այնտեղ ուսուցիչներ աշխատավարձը ստանում են այնպես, ինչպես Երևանում, այսինքն նույն դրույքով աշխատավարձ են ստանում, ոչ մի բարձրացում, ոչ մի առանձնահատուկ վերաբերմունք։ Դասարանները, քանի որ աշակերտները մեր այդ երեք գյուղերում 55-ից 130-ն էին, 55, 90 եւ 130, այնտեղ բնականաբար կունենային ֆինանսի խնդիր, քանի որ ֆինանսավորվում են այնպես, ինչպես Երևանում, էլի ոչ մի առանձնահատուկ վերաբերմունք։ Մեկ աշակերտի համար միջինը 107,000 տարեկան կտրվածքով։ Եթե Երևանում մենք 200-ից
pakas դպրոցներում, աշակերտ ունեցող դպրոցներում արդեն ունենք ֆինանսական խնդիրներ, բնականաբար այդ խնդիրները պետք է ունենանք նաև սահմանամերձ գյուղերում։ Այս խնդիրներն ունենալով իրենք չեն կարողանում վճարել ջեռնցման վարձեր, այսինքն տեսեք դպրոցները իրենք մեծ էին եւ այնտեղ կարող են 300-ից 400 հանգիստ կարող են այդքան աշակերտ իրենք ունենալ, սակայն ունեն 55 մինչև 136, պետք է այդ տարածքը ջեռուցեն, պետք է ջեռուցեն, այսինքն գումարը թանկ է նստելու, իրենց վարձը ջեռուցման թանկ է լինելու, իսկ աշակերտների թիվը քիչ է, հետևաբար վճարել չեն կարողանում։ Այստեղ խնդիրը դնելու ենք այսպես, որպեսզի գոնե սահմանամերձ բնակավայրերում աշակերտի ֆինանսավորմամբ չլինի, աշակերտի թվով չլինի ֆինանսավորումը, այլ ըստ կարիքների։ Ըստ կարիքների, կարիքներից առանձնացնենք ուսուցչի եւ դայակի աշխատավարձը։ Պետք է լինի առանձնահատուկ վերաբերմունք։ Այնտեղ գոնե առնվազն 2-ից 3 անգամ դրույքը պետք է բարձրանա։ Ընդունենք, որ դա էլ էլի ինչ որ չնչին չափով ենք փորձում փոխատուցել այդ մարդկանց արած աշխատանք։ Եթե մենք իրենց չվճարենք այդ համապատասխան իրենց աշխատանքի, նրանք էլ կլքեն։ Չէ՞ որ այսօր նրանք այդ երեխաներին դաստիարակելով այդ երեխաների շնորհիվ են գյուղը պահում, իսկ առանց գյուղի, առանց գյուղացու մեր զինվորը երկար չի կարող մեր սահմանները պահել։ Մենք այդ խնդիրն էլ ունենք, դրա համար պետք է այս հարցերը բարձրացվի, խնդիրներն ասվեց, հիմնական ներքին կարմիրախպյուր եւ այգեպար գյուղերում ջեռուցման խնդիրները ֆինանսավորման հետ, սա կարծում նաեւ Մովսեսում էլ կա այս խնդիրները, ուղղակի իրենք փորձեցին չբարձրաձայնել, դա էլ գիտենք մեր գյուղացիների հպարտության եւ խիզախության արդյունքն է։ Կոմպլեկտավորման հարցն եմ ուզում բարձրաձայնել։ Ինչ է նշանակում կոմպլեկտավորում։ Այսինքն մեկ դասարանում նստած են 5 կամ 6-րդ դասարանի աշակերտներ, ուսուցիչը միաժամանակ պարապում է 2 տարբեր դասի պլանով։ Դա միայն սահմանամերձ բնակավայրերում չի, դա Հայաստանի մարզերում շատ գյուղերի, շատ գյուղերում կա, բայց սահմանամերձ բնակավայրերում այս խնդիրը գոնե չպետք է լինի, որտեվ այն, եթե մյուս բնակավայրերում ծնողները ունեն հնարավորություն երեխաներին տալու կրկնույսուցի, այստեղ այդ հնարավորությունը չկա, եւ այստեղ այդ ուսուցիչը կրկնակի չարչարվելով, այսինքն այդ դասի վրա ինքը մինիմալ արդյունքների է հասնում։ Եթե կարելի է ձեզ մի պահ ընդհատեմ, այս խնդիրները նոր չեն եւ երկար ժամանակ դրանք բարձրաձայնվել են, դրանց մասին մամուլն է գրել, ընդդիմադիր քաղաքական գործիչներ եւ ոչ ընդդիմադիր ազգային ժողովում են բարձրացրել, գիտեք նաեւ որ ազգային ժողովի պատգամավորները նախաձեռնություններ են ներկայացրել եւ օրենսդրական փոփոխությունների եւ առաջարկներ, թե ինչ կոնկրետ քայլեր պետք է արվեն, ու նաեւ որոշում է կայացվել, որ վարչապետի հանձնարարությամբ ստեղծվելու է այս հիմա փուլում է, ձևավորման փուլում է այդ միջգերատեսչական հանձնաժողովը, որը պետք է ուսումնասիրի ավելի խորությամբ եւ գտնեն այն լուծումները, որոնք կարող են խնդիրը կարգավորել գոնե սահմանամերձ բնակավայրերում։ Դուք կոնկրետ համագործակցում եք նախ, թե ոչ այդ խորհրդարանական խմբակցությունների հետ, պատգամավորների հետ, որովհետև եթե հիշում եք, նաև Նիկոլ Փաշինյանն էր հրապարակել այդ առաջարկությունների փաթեթը, համագործակցում եք թե ոչ, եւ կոնկրետ ինչ առաջարկներ եք ներկայացնում, որովհետև ավելի ճիշտ է խնդիրը բարձրաձայնելուց բացի նաև ձեր առաջարկությունը օգնության, թե ինչով դուք կարող եք քաղաքացիական նախաձեռնությունը ինքնին չկարող է անել եւ ինչով կարող է օգնել խնդիրը լուծելու համար։ Խնդրեմ։ Սիրով կպատասխանենք ձեր հարցին, այո, իսկապես կան շատ նախաձեռնություններ, որոնք որ զբաղվում են, եւ եթե խնդիրները չբարձրաձայնեն, մենք արդեն սովորել ենք մի կարեւոր պայմանի, որ մեր կառավարությունը ունի շատ մանկական մոտեցում այս հարցին եւ կարող է ուղղակի գնահատական տալ հետեւյալը. մենք տեղյակ չենք խնդիրների մասին։ Որպեսզի այսպիսի պատասխան չտրվի, մենք բարձրաձայնում ենք, այո, պատրաստ ենք ցանկացած ուժերի հետ համագործակցել, ովքեր որ պատրաստ են սահմանամերձ գյուղերի եւ ոչ միայն սահմանամերձ։ Բարձրաձայնում ենք հարցերը, որպեսզի
Իմանամ, որ կա այս խնդիրը եւ հետագայում չհնչեցի, որ գիտեք, մենք տեղյակ չենք, որ Սամանամերձ գյուղի դպրոցի երեխան նույնպես վճարում է գրքերի համար։ Այսինքն պատրաստ ենք գնալու դեպի դա, մինչ օրս դեռ, քանի որ ընդամենը հրապարակվել է, որ պիտի ստեղծվի հանձնաժողով, պիտի արվի քայլեր, սակայն փուլում է, բայց դեռ չի ստեղծվել դա։ Երբ որ ստեղծվեց, ու մենք որպես անհատներ, որպես մենք առաջարկներ ունենք կառավարությանը ներկայացող հենց մեր դիմումի մեջ, կարող եք ասել, ես դա եմ հարցնում։ Իհարկե, առաջարկները կարող ենք ասել, վերջում կարող ենք նաև տրամադրել, թե ինչ է արդեն գրավոր տարբերակով, որպեսզի եթե մենք կարող ենք, մենք պատրաստ ենք ամեն մեկս մեր նախաձեռնությամբ մասնակցել, հա, օգնելու է լուծումներին։ Եթե փնտրում ենք խնդիրները, նշանակում է պատրաստ ենք նաև լուծումներ տալու։ Իհարկե սա չի կարող լինել ոչ պետական մակարդակով, որովհետև մենք կարող ենք մասնակի լուծում տանք, եւ անհատները այսօր կամ վաղը ուղղակի իրենց խնդիրներից ելնելով կարող են հետ նահանջել, բայց պետությունը պիտի այս խնդիրներին լուծում տա, իսկ մենք պատրաստ ենք օգնելու, կբարձրացնենք հավանաբար կամ կտանգծես դուք արդեն կհրապարակեք։ Շնորհակալություն, կան հարցեր, խնդրեմ։ Խոսափողով Հանրային ռադիո, հետաքրքիր է, երևի հարցը Տիգրան Մարտիրոսյանին ուղղեմ, ձեր նախաձեռնության մեջ քանի հոգի է ներգրաված, բացի ձեզնից, և որ գյուղերում եք եղել, քանի օր եք այնտեղ անցկացրել։ Facebook-յան խմբում մոտավորապես 700-ից ավել մարդ է արդեն ներգրաված, բայց ակտիվ մասը մի մոտավոր 20 հոգի են, որ նախաձեռնում են, ինչ-որ առաջարկներ են անում և այլն, ու դրա հիման վրա կորիզա ձևավորվել, ավելի ակտիվ մասայի հիման վրա, ու կատարվում է տարբեր այդ առաջարկների մշակումը, թե որը ինչպես կարելի է իրականացնել։ Կոնկրետ գնացել են Այգեպար, Մովսես և Ներքին Կարմիր Աղբյուր գյուղեր, ես անձամբ չեմ եղել խմբի հետ, չեմ գնացել, ավելի մանրամասն այդ հարցով երևի Գորը կասի այնտեղ։ Նախ ողջունում եմ բոլորին, մի փոքր լրացում անեմ ձեր հարցի հետ կապված, ուրեմն կարծում եմ այս խնդիրները նոր խնդիրներ չեն, ու ՀՀ կառավարությունը ու իշխանությունները ներկայիս և նախկին ապրում են նույնպես մեր երկրում, ու իրենք պետք է պարտավոր լինեին ուղղակի տեղյակ լինել այս խնդիրներին ու լուծումներ տային արդեն վաղուց։ Գուցե տեղյակին և համոզված են, որ տեղյակ են խնդիրներից։ Ինչ վերաբերվում է առաջարկներին, այստեղ կոնկրետ այն ինչ որ մենք արցանագրել ենք, հասցրել ենք մեկ օրվա մեջ արցանագրել, թե ինչ խնդիրներ կա տարբեր զրույցների շնորհիվ գյուղապետերի, տնօրենների, բնակչության հետ, ներկայացված է խնդիրները և նամակի տեսքով ներկայացվելու է կառավարությանը անձինս վարչապետ Հովիկ Աբրահամյանի, ինչպես նաև առաջարկները և պահանջները, թե ինչպես կարող են լուծվել այդ խնդիրները։ Շատ ավելի կարևոր է, որովհետև խնդիրներին տեղյակ են մեր լրագրողներն, ովքեր եղել են այդ մարզերում, այդ բնակավայրերում, շատ ավելի կարևոր է, թե դուք ինչ առաջարկ եք անում, ինչով դուք քաղաքացիական նախաձեռնությունը ինչով կարող է օգնել, որպեսզի այդ խնդիրները իրենց չափով կարողանան լուծել։ Նման խնդիրները պետք է լուծվեն պետական մակարդակով, ասենք օրինակ դասագրքերի հարցը լուծվի, որպեսզի դասագրքերը անվճար տրամադրեն, այդտեղ քաղաքացիական նախաձեռնությունը ինչ կարող է անել, զուտ կարող է կառավարությանը ասել, որպեսզի որոշում կայացնի և անվճար տրամադրի դասագրքերը։ Մենք որպես նախաձեռնություն օրինակ կարող ենք կազմակերպել մշակութային միջոցառումներ այդ տվյալ գյուղերում, որովհետև այնտեղի բնակիչները ունեն նաև հասարակ մարդկային շփման կարիք, և այդ ուղղությամբ էլ կատարվում են աշխատանքներ, կմշակենք տարբեր միջոցառումների պլաններ և կփորձենք իրականացնել, ճիշտ է դրա համար էլ են պետք միջոցներ, մասնավորապես օրինակ տրանսպորտային միջոցներ գնալ գալու համար և մարդկանց տեղափոխելու համար, բայց կաշխատենք այդ հարցերը ինքնուրույն կարգավորել, եթե իհարկե կառավարությունը օժանդակի շատ ավելի լավ կլինի, բայց քաղաքացիական նախաձեռնությունը ավելի շատ սուր և կարևոր հարցերի բարձրացմանը կարող է նպաստել, օրինակ նաև պատի հարցը, պաշտպանիչ պատի հարցը,
այգեպարում եւ ներքին կարմիր աղբյուրում կան տարածքներ, որտեղով մարդիկ անցնելուց ամեն մի այդ իրանց գնալ, օրինակ աշակերտ երբ որ գնում է դպրոց, ինքը վախը սրտում է, որտեղ այդ հատված ուղիղ դիրքերի նշանառության տակ է։ Այդ պատի հարցը շատ արծարծվեց, բայց տենց էլ ոնց որ թե դեռ սարուցը տեղից չի շարժվում, ու անձամբ իմ կարծիքն է, որ պատի կառուցումով հարցը չի փակվում, ավելի ճիշտ կլինի անվտանգ դիրքերի հարցը լուծել, այսինքն եթե կոնկրետ դիրքից կրակում են գյուղի վրա, այդ դիրքը չեզոքացնելու հարցը պետք է լուծել։ Ընդ որում, պաշտպանության նախարարությունը ժամանակին նման արտահայտություն էր արել, նախարարը, որ մեկ զոհի դիմաց մեկ դիրք սկզբունքով են առաջացել, որ այդ հարցը չի լուծվում, դուք երևի… Ես վստահ եմ, որ պաշտպանության նախարարությունը անում է ամեն ինչ, շատ շնորհակալ ենք իրենց, բայց պետք է անել ավելին։ Պաշտպանության նախարարությանը գործունեությունը հենց դրսևորվեց մեկ ամիս առաջ, որ մեր բանակը կայուն պահեց բոլոր դիրքերը և կոպիտ ասած հաղթանակ տարավ, բնականաբար դա գնահատվում է, բայց խնդիրների մասին չխոսել էլ չի կարելի էլի։ Ես մի փոքր ավելացում անեմ, գիտեք խնդիրը որն է, ոչ թե խնդիրները չեն լուծվում, այ գոյություն ունեն խնդիրներ, հրատապ կարևոր և կարևոր, բայց ոչ հրատապ։ Այն խնդիրները, որոնք որ բարձրաձայնվում են, դրանք իսկապես և կարևոր են և հրատապ են, այսինքն դրանք սպասել չեն կարող։ Կոնկրետ պաշտպանիչ պատի կառուցումը, այո, խաղաղություն է արդեն, այսօր կարծես թե մարդիկ խաղաղում են ու ուշանում է, բայց սա արդեն պիտի կառուցված լիներ, այսօր պարբերաբար մեկ ամիս շարունակ այս մասին բարձրաձայնվում այնում է տարբեր նախաձեռնությունների միջից, բայց ոչ մի ձևով սայլը տեղի չի շարժվում։ Նշանակում է իրենք հրատապությունը չեն պատկերացնում, ոչ մեկ ապահովագրված չի, որ հենց վաղը նորից այն նկարներում երևում է, որ այգեպար գյուղի կոնկրետ մանկապարտեզն ու դպրոցը ամբողջությամբ կրակադաշտի մեջ է։ Կրակել են մանկապարտեզի հենց պատուհանից, մտել է դռներով, երեխայի աթոռի մեջով և այլն և այլն։ Սա խայտառակ մի պատմություն է, երբ որ մտնում ես այգեպար գյուղի մանկապարտեզ, տանում ես քո հետ խաղալիքներ մանկական որպես նվեր ու տեսնում ես, որ այդ խաղալիքը ավելորդ է, որովհետև երեխան դեշեկայի պատրոնով է խաղում։ Սա ուղղակի աբսուրդ է, հասկանում եք, 5 տարեկան երեխան, մեր երեխաները այսօր այստեղ անհոգ ապրում են, սակայն այնտեղի երեխան խաղում է պատրոնով կամ պարկուճով, ինքը գիտի ցանկացած տրամաչափ ինչով է կրակված, որ պատ այդ չափի է բացված և այլն և այլն։ Նմանատիպ հարցերին ուղղակի երեխան վախենում է տանից դուրս գալ, տանել մանկապարտեզ կամ գնալ մանկապարտեզ, սրանք հարցեր են, որոնք հրատապություն են պահանջում։ Հասկանում եմ, դուք նորից ձեր առաջարկը հստակ չեք, ասում թե ինչ… Առաջարկը հստակ… Դուք ինչով կարող եք… Մենք պատրաստ ենք աջակցել, կոնկրետ մենք որպես մարդկային ռեսուրսներ պատրաստ ենք աջակցել ամեն ինչով, ֆինանսական ռեսուրսներ ամեն մեկս էլ ունենք մեր խնդիրները, սակայն այսօր դեռ պատրաստ ենք, այդ մեր չնչին աշխատավարձով ու ներդրումներ կատարել ու նպաստել որևէ հարցերում։ Շնորհակալություն, կան հարցեր, խնդրեմ։ Հետաքրքիր է հետագա քայլերը, դուք կդիմեք կառավարություն, եթե մերջվի կամ չգիտեմ երկարաձգվի հարցը, ձեր նախաձեռնությունը որպես հա առանձին մարմին հետագայում ինչ է ծրագրում իրականացնել։ Նախատեսում ենք դիմել և կառավարություն և կրթության նախարարություն, քանի որ այս երկու հարցերն էլ շատ հրատապ են, հա, եթե լուծումները չլինեն, մենք շարունակել ենք բանակցել թեկուզ անհատների հետ, որպեսզի կարողանանք որևէ ֆինանսական ներդրումներ հենց անձամբ իրենց կողմից ստանանք, որպեսզի կոնկրետ հարցեր լուծվի։ Կառավարությունն էլ պարբերաբար բարձրաձայնելով հիշեցնենք, որ այս խնդիրները հրատապ են ու պետք է լուծում գտնեն, այսինքն սա անհատի խնդիր չի, սա կոնկրետ պետության քայլերի խնդիր է։ Ես մի ուղում ասեմ, թե երբ թեմային մանրամասն ուսումնասիրում էի, որպեսզի հասկանամ, թե ինչ խնդիր է և ինչ է անում պետությունը, որոշ հրապարակումներ կարդացի և ձեզ նաև տեղեկացնեմ, որ հայտարարվել են և կրթության նախարարներ, այսինքն դուք հետևողական լինեք, թե որքանով է դա հետո կատարվում։ Կրթության նախարարը հարցազրույցներից մեկի ժամանակ ասել էր, որ կոնկրետ սահմանամերձ բնակավայրերում դասագրքերի վարձավճարը իրենք քննարկում են այդ խնդիրը 30-50%-ով իջեցնելու հարցը։ Դուք հետևողական եղեք, տեսեք, թե ինչքանով է դա կատարվում։ Հաջորդ հարցը
տարածքային կառավարման նախարարը Արմեն Գևորգյանը եւ փոխվարչապետը Ելի հարցազրույցներից մեկի ժամանակ ասել էր, որ սահմանամերձ բնակավայրերում հողի հարկի եւ ռոկման ջրի վարձավճարների փոխհատուցման մասով ինչ որ իջեցումներ քայլեր են ձեռնարկել։ Հետևողական եղեք եւ տեսեք թե ինչ են արվում։ Արդյոք այդ քայլերը ինչ որ նրանք ասել են, որ կատարվում են կամ քննարկման փուլում են, կատարվում են, դա էլ կլինի նաև ձեր աջակցությունը։ Միանշանակ դա կարվի, սակայն մի հարց եմ ես ուզում ուղղել կոնկրետ կրթության նախարարության՝ մի բնակավայր, որը չունի ոչ մի աշխատատեղ, ոչ մի ֆինանսական աղբյուր, թեկուզ 20%-30%, կոնկրետ տայգեպարի մասին եմ խոսում, բացի դպրոցից եւ մանկապարտեզից, որտեղ աշխատում են 2 թե 3 հոգի մանկապարտեզում, իսկ դպրոցը հայերենի անգամ ժամեր այնքան է մասնատել, որ մարդը գոնե տուն տանի 10,000 դրամ, այսինքն մի քանի հոգի զբաղվածություն ունեն, որոնք որ կարող են ստանալ ֆինանս, մնացածը ինչպես պիտի վճարեն, թեկուզ 50% ձեղչով այդ գրքի գումարը։ Եթե կարող են այդ հարցին, ամբողջ տարածքը կրակադաշտում է ու ոչ մի կերպ հնարավոր չի այդտեղ որևէ հողակտոր մշակվել։ Որտեղից պիտի ունենա գյուղացին եկամտի աղբյուր, որ իր իջեցրած 50%-ի այն մնացած 50%-ը վճարի։ Կամ ուսման վարձերի 10%-ով այս բնակավայրերը ընտեղ են, որտեղ եթե ուսանող է գալիս, ուրեմն մենք պիտի խրախուսենք, ուղղակի տանք պետ պատվեր տեղեր։ Ուղղակի իրենք պիտի գան ու սովորեն պետպատվել, ոչ թե մենք պիտի մասնակի լուծում տանք, այ կոնկրետ լուծումներ, որովհետև սրանք խնդիրներ են, որոնք որ լուծում չեն գտնելու, մարդիկ վախենում են դուրս կան, ինչ մնաց գնան հողատարածք մշակեն, որի վաղվա օրը դեռ ապահովագրված չի, քանի որ ամեն վարկյան կարող է հրդեհի Ես չեի ուզենա, որ ամեն ինչ այդպես սև գույներով ներկայացնենք, որովհետև երբ ես նայում եմ մեր լրագրողների ռեպորտաժները սահմանամերձ բնակավայրերից, և երբ խոսում են գյուղացիները, ինչքան էլ վախենում են, նրանք ասում են, որ այնուամենայնիվ իրենք մնալու են իրենց հողում, իրենք շարունակելու են իրենց հողը, այսինքն եկեք չսևացնենք ամեն ինչը, որովհետև այդ սահմանամերձ բնակավայրերի բնակիչները հայրենասերներ են։ Եվ շնորհակալություն իրենց, որ մինչև այսօր մնացել են այս վիճակում ու մնում են։ Դա շնորհակալություն, կան հարցեր այլ։ Կարելի է ես մի փոքր կապված տարածքային նախարարության հետ էլի։ Ուրեմն ես զրուցեցի այնտեղ մի քանի գյուղացիների հետ, մասնավորապես Այգեպար գյուղում։ Այնպես չի, որ կառավարությունը նման միջոցներ չի ձեռնարկել, այսինքն այնտեղ ջրի վարձը 50% զեղչած է, հողի հարկամարյա չի գանձվում, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա, եթե մշակման ենթակա հողերի ուղիղ մեծամասնությունը գտնվում է կրակային գոտում, այսինքն ուղակի պրակտիկ օրեն անհնար է դա մշակել, այդ օրինագիծը կոպիտ ասած մնում է թղթի վրա, ոչնչով չի կարող օգուտ տալ դա գյուղացուն։ Հիմա մի փոքր անդրադառնամ անվտանգության խնդիրներին, հա։ Մենք եղանք 3 գյուղերում, 3 գյուղերում էլ կար այդ խնդիրը, ամենտեղ յուրովի իհարկե, մասնավորապես ներքին կարմիր աղբյուր ու Մովսես գյուղերը հատվածաբար որ գնդակոծվում են, այնտեղ թաղամասեր կան, որ ուղակի թիրախ են, բայց ոչ գյուղը։ Ինչ վերաբերվում է Այգեպար գյուղին, ապա Այգեպար գյուղը այնպեսի մի դիրքում է գտնվում, ովքեր չգիտեն ասեմ, կարելի է ասել թշնամու դիրքերից, ինչպես ձեռքի ափի մեջ, այսինքն կարելի է ցանկացած գյուղի հատվածի գնդակոծել, ամբողջովին թիրախային վիճակում այդ գյուղը։ Ինչ վերաբերվում է պատին, անկեղծ ասած ես զարմանում եմ, որ այդ պատը մինչև այսօր կառուցված չի, ու այդ պատի հարցով հիմա զբաղվում են, ասենք, ֆոնդեր և ինչ-որ հասարակական կազմակերպություններ, պետք է բանը չհասներ դրան, որ ինչ-որ ֆոնդեր սկսեին հետաքրքրվել, կամ ինչ-որ մարդիկ կամ կազմակերպություններ, ովքեր մտահոգ են դրանով, որտեղ այդ պատի խնդիրը միշտ եղել է, սկսած հրադադարից, որտեղ այդ դիրքերը մշտապես եղել են ադրբեջանցիների մոտ, ու այնտեղից մշտապես գյուղը գնդակոծվել է։ Այնտեղ կոնկրետ Այգեպար գյուղում, որտեղ պատի խնդիրը կա, ոչ թե մի հատվածի խնդիրը, այնտեղ շուրջ 100 քանի մետր պատ պետք է կառուցվի 70-ը դպրոցի մոտ,
30 մետր մինչև մանկապարտեզ ու դպրոց տանող ճանապարհը, որովհետև մարդիկ ըստ գյուղապետի այդ մասով վազելով են ուղակի անցնում, երեխեքին գրկած վազելով հետ են գնում։ Մի քիչ տրամաբանական չի, երբ որ Երևանում ամեն օր նույն տեղը 5 անգամ քանդում ասֆալտ են անում կամ բուլիժնիկ են փոխում ու այդտեղ ինչ որ մի քանի 100 մետր պատ, որը ընդամենը մի քանի 1000 դոլարի պատմություն է, դեռևս մնացել է օդի մեջ ու ստիպված ֆոնդերը կամ հասարակական կազմակերպությունները կամ անատներն են մտահոգվում։ Ես ուղղակի չեմ հասկանում այդ պետական տրամաբանությունը։ Ինչ վերաբերվում է այնտեղ կոնկրետ դպրոցի մոտ 70 մետր կառուցվող պատին, Հայ օգնության ֆոնդ ԱՅՈ հիմնադրամը կազմակերպել է դրա համահավաք, եթե տեղյակ եք, իրենք մոտավորապես հաշվարկեն արել, թե ինչքան գումար է պետք, և Կարմիր Խաչի հետ, եթե չեմ սխալվում, համագործակցելով ցանկանում են այդ պատը կառուցել, ուղղակի այնտեղ ինչ որ ես գյուղապետի ասացն եմ մեջբերում, ինչ որ տենդերի բանի խնդիրները առաջացել, բայց գյուղապետը շագրգռված էր իհարկե, որ հնարավորինս գյուղացիները մասնակցեն այդ կառուցման պրոցեսին, որտեվ դա նաև գյուղացու համար աշխատատեղ է, թեկուզ ժամանակավորապես այն էլ այդպիսի գոտում, որտեղ աշխատատեղի խնդիր կա։ Այսինքն որոշ հասարակական կազմակերպություններ, բացի բարձրաձայնելուց, այլ կոնկրետ գործ են անում, օգնում են սահմանամերձ բնակավայրերին, ինչ որ խնդիրներ իրենց աջակցությամբ լուծեն։ Բան ավելացնեմ, հա, դուք ասեցիք գույները չսևացնենք, իրականում այդպես չի, տեսեք, պետք է մեկ անգամ տեսնել կամ մի քանի անգամ լրատվամիջոցներով լսել, իրոք այնտեղ հպարտ են ու խիզախ այդ մարդիկ, իրոք շատ հպարտ են, դրա համար էլ ասում են, այստեղից չենք գնալու, այդ իրենց ոգին, այդ իրենց կամքն է պահում, որ այսօր մենք Երևանում հանգիստ քնում ենք և արթնանում ենք, եթե իրենք մի պահ անգամ կոտրվեն այդ իրենց պրոբլեմներից, իրենք հաստատ կլքեն իրենց բնակավայրը, այսօր մի մասը արդեն լքել է բնակավայրը, մեր խնդիրը, մեր բարձրաձայնելու այսօրվա այս հրատապությունը այս դրան է վերաբերում, եթե լքեցին տները, այլևս ետ չեն վերադառնա, եկեք չանենք այնպես, որ մարդիկ լքեն իրենց տները, որտև այլևս վերաբնակեցնել մենք դա չենք կարող։ Երբ որ խոսում ենք, Մովսես գյուղում իմացանք, որ նախկինում ունեցել են 1000-ից ավելի աշակերտներ, իսկ այսօր մի կերպ հասնում է 136-ի, ես ու կուզենամ ուղակի գնահատականը տրվի, որ հասկանանք, արդյոք լքում են թե ոչ, իհարկե լքում են, պարզապես օր-օրի տարեց տարի, այս անգամվա կրակադաշտի, կրակոցների ժամանակ այգեպար գյուղից դուրս էին եկել 6 ընտանիք, որոնք չեն վերադառնալու, Մովսես ներքին կարմիր աղբյուրից են դուրս եկել, ու այսպես կամած-կամած մեկ ընտանիք էլ դուրս կա, արդեն իսկ նշանակում է գյուղը դատարկվելու է, իսկ ամեն մի ընտանիքը պետության կարևոր հիմքն է, պահենք այս ընտանիքները։ Ես ավելացնեմ, հա, ընկերներիս ասացին, ուրեմն այնտեղ այս մի շարք խնդիրները ստեղծում են մի իրավիճակ, սկսած ամենահրատապից, որը իհարկե անվտանգությունն է, ստեղծում են մի իրավիճակ, որ կոնկրետ սպառնում է այսպես ասած սերնդափոխության, այսինքն մարդիկ զուտ թեկուզ անվտանգության նկատառումներից ելնելով, այնտեղ գյուղապետերը բոլորն էլ նշեցին, որ հիմնականում ճիշտը մեծերը մնում են, չեն լքում, այո, անկոտրում է մեր ժողովրդի կամքը, բայց բնականաբար երեխաների անվտանգության մասին մտածելով, երեխաների մեծ մասին այդ ընթացքում, երբ որ լարված էր, տեղափոխել են այլ բնակավայրեր, այսինքն եթե այս խնդիրները չլուծվեն հրատապ, այդ երեխաների մի մասը մի գուցե և ետ չգա, այսինքն ծնողները էլ ետ չբերեն, այստեղ գույների սևացման խնդիր չկա, պարզից պարզ է, եթե երեխան գտնվում է ինչ-որ վայրում, ծնողը հաստատ գտնվելու է իր հետ միասին, բնականաբար այդ նշանակում է արդեն, որ այդ գյուղերը դատարկվում են։ Շնորհակալություն, եթե հարցեր չկան, ամփոփենք այսօրվա հանդիպումը, այս խնդիրները, գյուղերի դատարկման, դպրոցների խնդիր, կրթական ոլորտ, առողջապահություն, գյուղացու վիճակ, պայմաններ, այս խնդիրները, հա, կան նաև ոչ միայն սահմանամերձ բնակավայրերում, այս խնդիրների մասին
Լրատվա միջոցները, տարբեր հասարակական կազմակերպություններ, բազմիցս բարձրաձայներ են, ոմանք ինչ-որ չափով փորձել են իրենց աջակցությամբ օգնել կարգավորել խնդիրը, սահմանամերձ բնակավայրերում խնդիրների մասին եւս։ Դրանք սրվեցին եւ դրանց մասին սկսեցին ավելի շատ խոսել, հատկապես վերջին դեպքերից սահմանում լարված իրավիճակից հետո։ Հուսանք, որ կառավարությունը այն միջկիրատեսչական հանձնաժողովը, որը արդեն ձևավորման փուլում է եւ վարչապետի որոշումը կլինի ու այդ կսկսի գործել այդ միջկիրատեսչական հանձնաժողովը, ինչ որ խնդիրներ կստանձնի կարգավորելու, ինչ որ խնդիրներ կկարգավորի, բայց այդ խնդիրները այն, ինչ որ կա այսօր գյուղական բնակավայրերին, մեր բոլորին, իսկ սահմանամերձ բնակավայրերին, բոլորին է, ուրեմն բոլորս ինչ որ չափով պետք է փորձենք աջակցել, օգնել եւ այդ խնդիրները կարգավորվեն։ Շնորհակալություն հանդիպան համար, հիշեցնեմ, որ այսօր մեդիակենտրոնը հյուրընկալել էր աջակցենք սահմանամերձ բնակավայրերին քաղաքացիական նախաձեռնության անդամներին։ Հաջողություն։